Ենկի Բալյան։ Մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, հարցս վերաբերում է վերջերս Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Լավրովի հայտարարությանը, ես ցանկանում եմ նրա ասածը բառացի մեջ բերել, անդրադառնալով Արցախը բանակցային սեղան վերադարձնելու վերաբերյալ հարցին, նախարարը ասել է հետևյալը. Այս հարցի մասին խոսել են նախագահները, վարչապետները, ԱԳ նախարարները։ Եվս մեկ անգամ նշեմ, որ բանակցությունների մասնակիցների կազմը պետք է համաձայնեցնեն կողմերը։ Բանակցությունների նախնական փուլում, երբ դեր նոր էին դադարեցվել ռազմական գործողությունները, Լեռնային Ղարաբաղը մասնակից էր բանակցություններին։ Ինչ որ փուլում ՀՀ նախագահներից մեկը որոշում ընդունեց, որ Լեռնային Ղարաբաղի շահերը կներկայացնի Երևանը։ Մենք որպես համանախագահ երկրներ կարող ենք միայն հավելել, որ գործընթացն ընթացել է ընդհանուր համաձայնությամբ։ Առանց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նրա բնակության անհնար կլինի ձևակերպել որևէ համաձայնություն։ Հայաստանն ուղղակի չի ստորագրի։ Սրանից ենք ելնում։ Ուզում եմ նշել, որ այսօր ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ ունեցած իմ հանդիպման ժամանակ նա կրկին ընդգծեց, որ ցանկացած որոշում պետք է ներկայացնի և Հայաստանի, և Արցախի, և Ադրբեջանի ժողովրդների հետաքրքրությունները, սրա հետ դժվար է վիճել, պարոն վարչապետ, այստեղ ես տեսնում եմ լրջագույն փոփոխություն ուղերձների, կցանկանայի ձեր մեկնաբանությունը և որքանով է այս փոփոխվող մոտեցումը նաև համանախագահող մյուս պետություններում տեղ գտել։ Արդյոք պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Իրականում, գիտեք, ես չէ խոսի փոփոխվող ուղերձների մասին, որովհետև այդ խոսակցությունը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների հետ և Ղարաբաղի հարցի վերաբերյալ բանակցային գործընթացը, դրանք զարգացող կենդանի գործընթաց են, և կարող եմ արձանագրել ուղղակի հետևյալը, որ բնականաբար երբ Հայաստանում տեղի ունեցան քաղաքական փոփոխություններ, ինչ-որ տեղ եկեք ընդունենք, գուցե բնական մտավախություններ առաջացան, թե ինչքանով Հայաստանի Հանրապետության նոր կառավարության դիրքորոշումները կլինեն կառուցողական Արցախի հարցի լուծման առումով, և իհարկե մենք հենց առաջին օրերից հանդես եկանք մի շարք հարցադրումներով, որոնք իհարկե նոր էին կամ լավ մոռացված հինն էին կամ նոր կոմպոնենտներ էին պարունակում, և բնականաբար դրանից հետո երևի բնականորեն այն առումով, որ շատ եկել էր քաղաքական նոր թիմ, որի հետ շփման փորձ չկար, և այդ բնական մտավախությունը հետևյալն է. ինչքանով է այս ամենը արվում բանակցային գործընթացը փակուղի մտցնելու համար, և ինչքանով կարող է սա նպաստել հարցի կարգավորման ընդհանրապես։ Ինչ է փոխվել 1.5 տարվա ընթացքում։ 1.5 տարվա ընթացքում այս ընկալման մեջ փոխվել է հետևյալը, և կարծում եմ, որ մեր բոլոր գործընկերները արձանագրել են, որ ոչ միայն մեր մտադրությունների մեջ չի բանակցային գործընթացը փակուղի մտցնել, այլև ընդհակառակը մենք ասում ենք, կան բազմաթիվ հարցեր, առանց որի ճշգրտման և կարգավորման արդյունավետ բանակցային գործընթաց տանելը հնարավոր չի։ Եվ ես կարծում եմ, որ այս առումով, այս ըմբռնման առումով որոշակի ընդհանուր ընկալումներ են ձևավորվել, ոչ թե հարցի լուծման կոնկրետ բովանդակության պարամետրերի, այլ այսպես ասած նախադրյալների առումով, և կարծում եմ, որ հարցի լուծման նախադրյալների մասով մեր պատկերացումները ավելի լավ ընկալում են ստացել, և լավ ընկալում են ստացել, որովհետև արձանագրվել է, որ մեր դիրքորոշումները կառուցողական են, և հիմա կարող ենք արձանագրել, որ ի հեճուկս Ահազանգերի բանակցային գործընթացը ոչ միայն փակուղի չի մտել, այլև ստեղծվում են աշխատանքի արվում պայմաններ ստեղծելու համար, որ լինի
հակամարտող բոլոր կողմերի համար լուծում գտնելուն ուղված բանակցային մտնոլորտի միջավայր եւ մտնոլորտ։ Արձագանք պարոն Եգիբարյան։ Այո, ստացվում է այնպես, որ մենք էլ դա իհարկե գիտենք, որ նախկինում Երևանը պատասխանատվություն է վերցրել ինքնուրույն թե Հայաստանի, թե Արցախի հետ փոխարեն բանակցի Մինսկի խմբի շրջանակներում, այժմ ստացվում է այնպես, որ սա կա այդ ընկալումը, որ Արցախը ևս ասելիք ունի այս բանակցային սեղանի շուրջ։ Գիտեք, ձեր հարցի այդ առաջին մասի հետ կապված, դե կարծում եմ ըստ էության Ռուսաստանի արտաքին գործերի նախարար ասել է այն, ինչ բոլորս գիտենք, այսինքն հետ ամեն ինչ մեր աչքի առաջ է տեղ ունեցել, այդտեղ մեծ հարցականներ գոնե մեզ համար չկային և բնականաբար առավել ևս համանախագահող երկրների, պարզապես կարծում եմ, որ այստեղ հիմնական շեշտադրման իմաստը այն է, որ այո, Ղարաբաղի հարցը ինչպես կարող է լուծվել առանց Ղարաբաղի, առանց Ղարաբաղի ժողովրդի դիրքորոշման, արտահայտման, և դա իհարկե շատ ուրախալի է, որ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարը դա արձանագրեց, բայց նաև ըստ էության դա բխում է տրամաբանությունից, և լավ է, որ այդ ամեն ինչը արձանագրված է։ Շնորհակալություն։